Հայրենիքը արդեն անդունդի եզրին է։ Քո շուրջն էլ են պատտվում շարլատաններ։ Այն որ քեզ երկինք են բարձրացնում, մի հավատա այս պահին, որ ես ինչ որ դիպուկ խոսքեր եմ ասում, ճշմարտությունը սուր է թվում, բոլորովին սուր չթվա։ Ես, դուք, մյուսը այսօրվա օրակարգի համար մեր պլանը պետք է լինի հայրենասիրությունը։ Դու մենակ սթաֆի գերծավորներից ինքը գործը պաշտոնաթող լինելուց առաջ սթաֆելու է, որ համաս մարդը ոստիկանատեսում սթաֆում է, որ կարող է բանտ եմ գնում։ Այ ինքն էլ, որ պաշտոնաթող լինի, զգալու է, որ չի եղել իր կողքը երկու իր սրտակից մարդը։ Միշտ ասել եմ, պատերազմը չի վերջացել, մի քանի օր առաջ էլի զոհ ունեցանք, եթե մի ընտանիք նորից սուք է ապրում, նշանակում է դեռ պատերազմը չի ավարտել, բախումներ լինելու է, այո, այ ամենասարսափելին դա է, որ ինքնական կանգնում է, ասում է ժողովուրդ ջան, ես ուզում եմ գա այն մեկը, իհարկե ժամանակավոր կառավարություն լինելու է ու կառավարության կազմը կամաց-կամաց այն լինելու է այն մարդը, որ պիտի սփյուռքից գա մեր աշխարհը, աշխարհ սարքի, կառուցի, որ հաս